Եթե ամեն ինչ հաջող լինի, ապա այս տարվա ապրիլի 27-ին բազմաչարչար հայ ժողովուրդը, որն իր պատմության ընթացքում թոթափել է բազմաթիվ լուծեր, կլցնի բոլոր հայկական փողոցները ժպիտով եւ ուրախությամբ։ Դրա համար պետք է, որ ազգային ժողովը ընդունի տոների եւ հիշատակների մասին գործող օրենքում փոփոխություն մտցնելու կառավարության առաջարկը եւ ապրիլի վերջին շաբաթը հայտարարվի քաղաքացու օր։ Միանգամից ասեմ, որ եթե հանկարծ ապրիլի վերջին շաբաթը ապրիլի 24-ը լինի, ապա քաղաքացու օրը կնշենք ապրիլի վերջին կիրակի օրը։ Բայց ինչպես։ Այսինքն ո՞րն է քաղաքացու օրը նշելու ծիսակարգը։ Ես հասկանում եմ, որ տոնի ծիսակարգը օրենքով չի սահմանվում։ Ասենք մարտի 8-ին, երբ կանանց ծաղիկներ են նվիրում, դա անում են ըստավանդույթի, ոչ թե օրենքի։ Ուրեմն քաղաքացու օրը, քանի որ առաջին անգամ ենք նշելու, պետք է ծիսական ավանդույթը լինենք։ Ես առաջարկում եմ ամեն տարվա ապրիլի վերջին շաբաթը հայաստանի քաղաքացիներին հնարավորություն տալ մտնել իրենց ուզած սենյակներն ու նստել իրենց ուզած աթոռներին։ Ենթադրենք, քաղաքացի Սասուն Վանյանը միշտ երազել է նստել արտաքին գործերի նախարարի աթոռին, խնդրեմ, միայն այդ օրը կարող է։ Վարդիշախ Պայծառյանը միշտ ցանկացել է նստել ֆինանսների նախարարի աթոռին, միայն այդ օրը կարող է։ Ընդ որում, հաշվի առնելով, որ միևնույն աթոռը կարող է տենչալի լինել Հայաստանի շատ քաղաքացիների համար, հետևաբար կարող է աթոռի հերթեր գոյանալ, առաջարկում եմ ամեն քաղաքացու թույլատրել նստել իր երազանքի աթոռին միայն 10 րոպե։ Այդ ընթացքում քաղաքացուն իրավունք կտրվի 1 հրաման արձակել եւ բնականաբար 1 սելֆի անել։ Համաձայնեք, վաղուց ժամանակն է, որ Հայաստանի քաղաքացին իր մաշկի վրա զգավոր երկրում այլևս իշխանությունը պատկանում է իրեն եւ կրկին սեփական մաշկի վրա զգա իր իսկ որոշման ազդեցությունն ու հետևանքները։ Բայց քանի որ ես կարծում եմ, որ այս առաջարկը չի ընդունվելու, պետք է հիասթափեցնեմ Հայաստանի քաղաքացիներին, որովհետև մեր վարչապետը, իսկ Փաշինյանը բոլորիս վարչապետն է, մեզ բաժանում է երկու խմբի։ Նրանք, ովքեր մասնակցել են հեղափոխությանը, այսինքն քայլել են, եւ նրանք, ովքեր չեն մասնակցել հեղափոխությանը, այսինքն մտահոգ են։ Փաշինյանը առաջին խմբին առաջարկում է ապրիլի վերջին շաբաթը իրենց հետ տոնել, իսկ երկրորդ խմբին կոչանում առանց իրենց գնալ խաշուտելու։ Ուշագրավ է, որ խաշ ուտելու համար պետք է ապրիլի վերջին շաբաթը ցուրտ լինի, միջդեռ քայլելու համար պետք է այդ օրը տաք լինի։ Այնուամենայնիվ, եթե իմ առաջարկը ընդունվի եւ քաղաքացու օրը նշենք նրան իր երազանքի աթոռը 10 րոպեով տալով, ապա ես կխնդրեմ վարչապետի խորհրդականի աթոռը եւ խորհուրդ կտամ վարչապետին մեկ նախադասություն ասել, ընդ որում ասել, ոչ թե Facebook-ում գրել։ Հայաստանի Հանրապետության ոչ թե հպարտ, ոչ թե դուխով, այլ բոլոր քաղաքացիներ ջան, ես բոլորից սիրում եմ, քանի որ ես բոլորիդ վարչապետն եմ։ Լույսը խավարի մեջ ընկա։